Erzkerungszeile. Քերիզ երկու մեր վատ կարելի ասել շատ վատ նա երկի ընթացքում փոխում էր տոնայնությունը ըստ հարմարության երբ ուզում կանգնում էր երբ ուզում շարունակում Հոնիզոնում նեմոթով պատած հերմում ապնելորոտում Հոնիզոնում նեմոթով պատած Hermon apnemanotum Ուզում էի եւ ծիծաղել եւ լալ Ախր չէ որ այդպես չպետք է լիներ այլ Hey Navavar Բայց սա իմ առաջին հիասթափությունը չէր Հուսախապություններ ես արդեն ապրել էի Հիշում եմ իմ առաջին ձախողումը Իսկական բրավան Երեխայի 9 տարեկան Պիոներ էինք ընդունվում Դե ես պետք է ասեմ երիտասարդներին երեխաներին որ մեր ժամանակ ամեն տարիք ուներ իր քաղաքական կարգավիճակը Քաղաքական ստատուս Հոկտեմբերիկ Պիոներ Կոմերիտական Կոմունիստ Եվ Հիմա Պիտի դառնայինք Պիոներ Այդ կապակցությամբ Տոնական միջոցառումներ են կազմակերպվում ողջ երկրով մեկ, երկ, պարկ, արտասանություն, անպայման նվիրված մեծն Լենին Պապիկին, նրա միլիոնավոր թոռնիկներին դամենք ենք մեր երջանի կյանքին ու լուսավոր ապագային։ Սիրելի դասղեկ ընկեր Թանթուշյանը գիտեր, որ ես կիթառ եմ նվագում ու մի օր ասաց Արթան վաղը կիթառը կբերես Տեր աստված ծնկներս ծալվեցին Հավատամ արդյոք ականջներիս Ես ինչ բախտ էր Ախր չէ, որ մինչ այդ Ես իմ երգերը երգում էի իմ երևակայական սերերի արջև Գիտեք, ես նրանց պատկերացնում էի սեփական սուզանավով ծովահեններից կամ նավապեկումների թրկելուց հետո ես նրանց նստեցնում էի դիմացս երգում նրանց համար ու նվաճում նրանց սրտերը հիմա վերջապես ռեալ հնարավորություններ էին ստեղծվել փայլելու իրականում ես արդեն տեսնում էի ծափահարությունները դասարանում ես արդեն տեսնում էի դասարանի աղջիկների սիրահարված հայացքները Մենք արդեն քայլում էինք գետառի ափով։ Մենք արդեն մոտենում էինք մեր լուսամուտին։ Մենք արդեն գրկախառնվում էինք ու երևի ամբողջ գիշեր չքնեցի։ Հաջորդ հարաբոցյան դասարանը հուզված է։ Վարդանս կիթառը բերել ես։ Հարցեց ընկեր Թանթուշյանը։
Արի մի բան նվագիր, ապագա պիոներին հատուկ, խրողտ քայլվածքով, լավատեսական ժպիտը դեմքիս, գնացի գրատախտակի մոտ, ճանապարհին սայթաքեցի, բայց ժպիտս չկործի, հասա գրատախտակին, կանգնեցի, հայացքով փնտրեցի, Ռաքելյան Արմինեին և Չապկինյան Ռիտային, որոնց սիրահարված էի միաժամանակ, կանխազգալով մոտալուտ հաղթանակս, ելման դիրք ընդունեցի ու սկսեցի. Знал я и Бога, и чёрта, был я и Богом, и чёртом. Стоять за высоким забором девчонку выкраду вместе забора. Стоять за высоким забором девчонку выкраду вместе забором. Это был маршрут мы на Рурнчаб яшка циганин на манерке. Стоять за высоким забором, девчонку выкраду вместе забором. Пирец Карл Руцюн. Մեռածի պես հազիվ քարշ գալով հասան նստարանից ու փլվեցի գերազանցիկ աղջիկների արհամարական հայացքների ներքո։ Հետո երեխաները սկսեցին ինչ-որ պիոներական երգեր երգել. Լենի պապին էլ մանուկ եղել, ինքը Քանթուշյան ինձ ստիպեց նվագակցել, ես նվագում էի առանց հասկանալու թե ինչ եմ անում, աչքերից դեմ սևացել էր, երեխաները երգում էին. Խարույկով խարկինք, դիջերներ կապույտ, մենք դոններ ենք բանվորի սերունք։ Եվ ես այդ օրվանից ատեցի Լենինյան պիոներյան և անձամբ Լենին պապիկին, որ տապալեց ինձ իմ սերերի առջև, ձախողեց իմ երկչի կարիերը, ատեցի նրան ու նրա ողջ ընտանիքը, որ բաղկացած էր միակ կնոջից, Նադեժդա Կրուպսկայից, ատեցի նրան, նրա ընկերներին, նրա գործը և առաջերտին Ձերժինսկուն, որի անօրինական կապերի մասին Նադեժդա Կոնստանտինովնա նրա Կրուպսկայայի հետ արդեն խոսում էր ողջ դասարան դերպիորեն չդասաց. Ատեցի Տրոցկուն, ատեցի Լունաչարսկուն, Սուխոմլինսկուն, նրա մանկավարժական մեթոդը, ատեցի Զինորևին, Կամինևին, Բոնչ Բրուերիչին, ոչ միներում, իհարկե տարիներ անց ես վրեժս լուծեցի Վլադիմիր Իլիչ Լենինից, երգելով նույն Լենին պապին էլ մանուկ է եղել երգը, Լուի Արմստրոնգի ձայնով, ես ուսանող էի, պատկերացեք 70-ական թվականներ, Լենին պապին էլ Լուի Արմստրոնգ, Լենին պապին էլ մանուն տեղել, մեզ նման պստ, լիլու սիլունիք, սիլել է սաղալ, ես կանքին էր կրսել, բայց ամենից շատ նա, Կարդալ է սիրել, ես չիտ
Terry Burnett, Terry Rappogel, Zari Negatsrev, Yev, Ragatkovel, Dalelenin Papinel, Ragatkovel, Ragatkovel, oh yes! Հետո գալիս էր ամենավտանգավոր մասը։ Լենին պապին մերելա։ Չէ որ մեզ համոզում էին, որ Լենինը անմահ է։ Մեզի ավանդ թողելա։ Դե գիտենք էտ ավանդը, սովորել, սովորել, սովորել։ Պստիկ բանդեք դուք մեծ ացել։ Դե հասկանալի է պիտի մեծանայինք, դրանից հետո բապաբուզեն։ Այս անհասկանալի է վտանգավոր։ Իսկ հետո ավելի վտանգավոր մի բան, որի համար ծնողներին կարող էին բանտարկել։ Ես մարուկ ես կերեք կշտացեք, իրան կերեք կշտացեք, իրան կերեք կշտացեք, որ ես։ Տարարարապա, տարարապա, տարարարապա, տարարապա, տարարարապա, տարարապա, տարարարապա, տարարապա, երկում էինք ամենուր ուրախությունների, քեֆերի ժամանակ Աստծուն փառք չբռնեցին։ Մի օր էլ ընկերներիցս մեկի կրտսեր եղբայրը զրո դասարանում, երբ հարցնում են երեխաներ, ով ինչ կարող է արտասանել, արտասանիս ակուլիկ, վերեկենում ծայրից ծայր արտասանում, Լենին պապին էլ մանուկ է եղել, թիթերը բռնել, թևերը պոկել, մի խոսքով մորուքս կերեք կշտացեք։ Սկանդալ, ծնող կանչեր, ինչպես եք համարցակրում, ծանում եք առաջնորդին, մենք ձեզ ծույց կտանք, ո՞ ես հովորեցրեք։